Վեմ ռադիոկայանի եթերում հայ կոմպոզիտորներ եւ կատարողներ հաղորդաշարն է։ Հայկական առաջին կոնցերտը։ Հայ երաժշտության մեջ առաջին գործիքային կոնցերտը ստեղծվեց 1936 թվականին։ Այն 33-ամյա Արամ Խաչատրյանի դաշնամուրային կոնցերտն էր։ Երկու տարի առաջ, որպես կոնսերվատորիայի կոմպոզիտորական բաժնի դիպլոմային աշխատանք, նա ներկայացրել էր իր առաջին սիմֆոնիան։ Այժմ Արամ Խաչատրյանն ասպիրանտ էր, ու արդեն ձեռքբերած հաջողությունը պահանջում էր մի նոր նշանակալի քայլ։ Երիտասարդ կոմպոզիտորը ցանկանում էր արդարացնել այդ հույսերը։ Այն ժամանակ Մոսկվայում գործող կոմպոզիտորների ու դրամատուրգների հեղինակային իրավունքների պաշտպանության միությունը տարբեր ստեղծագործությունների պայմանագրեր էր կնքում, վարձատրելով կոմպոզիտորներին։ Արամ Խաչատրյանը դաշնամուրային կոնցերտ գրելու հայտ ներկայացրեց։ Դա համարձակ քայլ էր, շատերը զարմացան, իսկ Սերգեյ Պրոկոֆևը բացահայտ արտահայտեց իր զարմանքը, չէ՞ որ Խաչատրյանը թավջութակահար է։ Դաշնամուրի առաջին դասերը Խաչատրյանը սկսել է Միխայել Գնեսինի մոտ։ Ուսուցիչը խրախուսում էր ապագա կոմպոզիտորների դաշնամուրային հաջողությունները։ Դաշնամուրը Խաչատրյան կոմպոզիտորի ամբողջ կյանքի ուղեկիցն է դառնում, ստեղծագործելուց միշտ օգտվելու է գործիքից։ Գնեսինն ասում էր, որ Խաչատրյանի կատարողական պահանջները միշտ ավելի առաջ էին անցնում տեխնիկական հնարավորություններից։ Եվ նա հաղթահարում էր ֆանտաստիկ, անսովոր, կարելի ասել գյուտարար ապլիկատուրայով։ Մի անգամ իր նվագով մոլորեցրեց անգամ Կոնստանտին Իգումնովին, երբ պրոֆեսորին ներկայացրեց նոր գրած տոկատը։ Այս ստեղծագործությունը կատարողից լուրջ տեխնիկա էր պահանջում։ Իսկ Խաչատրյանի նվագն այնքան հնարամիտ ու հմուտ էր, որ Իգումնովը հետաքրքրվեց, թե երիտասարդը դաշնամուրային ֆակուլտետի որ կուրսում է սովորում։ Այստեղ անշուշտ ազդել էին Խաչատրյանի հզոր եռանդն ու տպավորիչ արտիստիզմը։ Նա միշտ ասում էր, որ իր ձեռքերի մեջ մշտապես զգում է չզարթնած պիանիզմ։ Խաչատրյանը մեծ ժամանակ էր հատկացնում դասականների դաշնամուրային գործերի վերլուծմանը։ Նրան հատկապես հետաքրքրում էր Ռախմանինովի, Սկրյաբինի, Մետների, Գրելավոճը։ Հետաքրքրվում էր ականավոր դաշնակահարների, Գոլդենվեյզերի, Նեյգաուզի, Ֆայնբերգի, Իգումնովի ելույթներով։ Իր դաշնամուրային կոնցերտը գրելու ընթացքում, որպես կոնսերվատորիայի ասպիրանտ, նա խորհրդակցում էր իր ուսուցչի Նիկոլայ Մասկովսկու հետ։ Կարևոր էին նաև դաշնակահարների և հատկապես Հենրիխ Նեգաուզի դասարանի տաղանդավոր ուսանող Գլումովի կարծիքը։ Դաշնամուրային կոնցերտը գրվեց մի շնչով, 6 ամսում։
Խաչատրյանը հիշում է, թե ինչպես առաջին անգամ կոնցերտը ներկայացրեց Մոսկվայի կոնսերվատորիայի ղեկավար Հենրիխ Նեգաուզի աշխատասենյակում, ուր եկել էին պրոֆեսորներ, կոմպոզիտորներ, դաշնակահարներ, քննադատներ. Նրանց հետաքրքրել էր երիտասարդ կոմպոզիտորի դաշնամուրային կոնցերտը. Եվ ես, ինչպես խոստովանում է Արամիլիչը, ամոթաբար նստեցի դաշնամուրի մոտ ու սկսեցի նվագել և դաշնամուրի, և նվագախմբի նվագամասերը։ Այդ կերպ լինում է, երբ գործը ներկայացնում ես ընկերներիդ 3-4 հոգով, որոնք նայում են նոտաներին ու հասկանում են, թե ինչ է կատարվում։ Իսկ այստեղ մի մեծ սենյակ, հեռվում նստած 50 գուցե 100 մարդ, ու ես նվագում էի և երգում։ Ավարտելուց հետո շատ կարծիքներ հնչեցին, հիմնականում դրական, բայց կոմպոզիտորի հիշողության մեջ մնացին երկուսը, մեկը Հենրիխ Նեգաուզինը, ով կոնցերտը ավարտելուց երկու ձեռքով սեղմելով ականջները բացականչեց, ախ այս սեկունդաների ֆանատիզմը, և երկրորդ արձագանքը, որ դաշնակահարուհի Մարիա Գրինբերգինն էր։ Նա ամաչեցրեց համարձակ դաշնակահարին, թե ինչպես կարող էր իրեն թույլ տալ այսպիսի լսարանի առջև դուրս գալ և նման անկատար ձևով ներկայացնել նոր ստեղծագործությունը։ Ավելի ուշ, Կլումովի և Մարիա Գրինբերգի կատարմամբ կոնցերտը ցուցադրվեց կոմպոզիտորների միության ստեղծագործական ժողովին։ Քննարկմանը մասնակցում էին Նեգաուզը և Իգումնովը։ Նոր ստեղծագործությունը միաձայն բարձր գնահատական ստացավ։ Հենց Մոսկվայի կոնսերվատորիայի ռեկտոր Հենրիխ Նեգաուզի բարձր գնահատականը նպաստեց, որ կոնսերվատորիայի ուսանողներն իրենց ծրագրերում ներգրավեն այս ստեղծագործությունը։ Գործիքային կոնցերտով տարվելու պատճառներից մեկն այն էր, որ 30-ականներին խորհրդային կատարողական դպրոցը փայլուն հաղթանակներ ունեցավ։ Համերգային բեմ բարձրացան համաշխարհային նշանակության կատարողներ՝ Գիլելսը, Կնուշևիցկին, Օյստրախը, Ֆլիերը, Շաֆրանը։ 1928-ին Վարշավայում Շոպենի անվան առաջին միջազգային մրցույթում առաջին տեղը գրավեց Լև Օբորինը։ Խաչատրյանի դաշնամուրային կոնցերտով հետաքրքրվեցին շատերը։ Նրանց թվում էր Լև Օբորինը, արդեն ճանաչված դաշնակահար, մանկավարժ, կոնսերվատորիայի պրոֆեսոր, որի տաղանդն այդ ժամանակ ծաղկման շրջանում էր։ Արամ Խաչատրյանը պատմում էր, որ դաշնամուրային կոնցերտի վրա աշխատելուց երազում էր այն լսել հենց Լև Օբորինի կատարմամբ։ Եվ 1937-ի ամռանը նրա երազանքն իրականանում է։ Խաչատրյանը կոնցերտի պարտիտուրան ավարտում է Օբորինի հետ հաճախ հանդիպելով, նրա իբրև դաշնակահարի արժեքավոր խորհուրդներից օգտվելով։ Կոմպոզիտորը հիշում էր, թե ինչպես էր դաշնակահարը սովորում կոնցերտը։ Այդ տարի անասելի շոկ ամառ էր։ Հանում էին բաճկոններն ու վենաշապիկները, Խաչատրյանը միայն նստած լսում էր, իսկ Օբորինը նվագում էր ու շոքից խեղդվելով ժամանակ առ ժամանակ քայլում էր։ Կոնցերտը սովորելուց խնդրում էր, որ կոմպոզիտորն առանց ամաչելու երգի, ղեկավարի, ժեստերով ցույց տա, ի վերջո, գրմռա։ Ինչպես Օբորինն էր ասում, դա օգնում է երաժշտությունը հասկանալ։ Եվ ահա, 1937-ի հունիսի 12-ին Մոսկվայի Սոկոլնիկների այգու համերգային բեմից առաջին անգամ հնչեց Արամ Խաչատրյանի կոնցերտը դաշնամուրի և նվագախմբի համար։ Մենակատարն էր Լև Օբորինը, դիրիժորը Լև Շտայնբերգը։ Երբ ամեն ինչ վերջացավ, դժվարությամբ գտան հեղինակին։ Նա գրկել էր այգու ծառերից մեկը և բարձր հեկեկում էր։ Ոչ համերգի կազմակերպիչների զայրացուցիչ վերաբերմունքը,
որովհետև ընդամենը մեկ փորձի հնարավորություն էր տրվել։ Ոչ անբարենպաստ արտաքին պայմանները, վատ ակուստիկան, անորակ սենյակային ռոյալը չկարողացան խանգարել ստեղծագործության թողած հզոր տպավորությունը։ Խաչատրյանը մեծ ապրումների մեջ էր, նա անհանգստանում էր, նա մեծ հույսեր ուներ այս ստեղծագործության հետ։ Կոմպոզիտորը գիտակցում էր, որ սա առաջին ազգային կոնցերտն է և այն պետք է, որ խթան դառնա ապագայի համար։ Արդեն Աշնանը, մոսկովյան ու լենինգրադյան բարձրակարգ համերգները հաստատեցին այս կոնցերտի հաջողությունը։ Լև Օբորինը հետագայում կհիշի, որ Խաչատրյանի դաշնամուրային կոնցերտը ժամանակակից բացառիկ գործերից է, որն իսկական կոնցերտ է, այլ ոչ մանրանվագ դաշնամուրի ու նվագախմբի համար։ Այստեղ կա մասշտաբայնություն, վառ հակադրություն, մենակատարի ու նվագախմբի մրցակցություն։ Օբորինն այս կոնցերտի առաջին կատարողն էր, և կոմպոզիտորը իր գործի երկրորդ հրատարակության մեջ այն ընծայում է մեծագույն դաշնակահարին։ Խաչատրյանը շատ բարձր էր գնահատում իր կոնցերտի առաջին կատարողի մեկնաբանումը։ Երիտասարդ դաշնակահարներից մեկին խորհուրդ է տվել, որ նկատի ունենա հենց Օբորինի կատարման բնույթը և տեմպը։ Օբորինից հետո աշխարհի լավագույն վիրտուոզ դաշնակահարները կոնցերտը ընդգրկում են իրենց նվագացանկում՝ Ֆլիերը, Ռուբինշտեյնը։ Հայաստանում այս ստեղծագործությանն անդրադարձել են ականավոր դաշնակահարները՝ Էլեոնորա Ոսկանյանը, Աննա Ամբակումյանը, Յուրի Հարապետյանը։ Ինչպես Վիկտոր Յուզեֆովիչն է նշում, օրիգինալ և նորարարական մեկնաբանում ներկայացրեց Սվետլանա Նավասարդյանը։ Խաչատրյանի կոնցերտը ազգային երաժշտության ավանդույթների համարձակ վերաիմաստավորում է։ Նա ասում էր, թե կարծում է, որ այստեղ թեմաները ներծծված են ժողովրդական ինտոնացիաներով։ Եվ ամենավառ օրինակը երկրորդ մասում է, որի հիմքում քաղաքային ֆոլկլորային երգ է, իհարկե անճանաչելի մշակված։ Կոմպոզիտոր Կարո Զաքարյանն այն բացառիկներից էր, ով ճանաչել էր այս թեմայի սկզբնաղբյուրը, ու Խաչատրյանին զարմացած հարցրել, թե ինչու է կոնցերտի մեջ դնում նման փողոցային թեմա։ Կոմպոզիտորը պատասխանել է. «Այո, փողոցի երգ է, բայց ես իմ մեղեդիների տերն եմ և ստեղծագործում եմ դրանք ինքս»։ Արամ Խաչատրյանի դաշնամուրային կոնցերտը առավոտյան թարմությամբ շնչող ստեղծագործություն է։ Այն դաշնամուրային վիրտուոզայնության մարմնավորում է, ցանկացած դաշնակահարի համար լուրջ հայտ։ Այն պարի ու երգայնության տարերք է, այն խաչատրյանական ոգին է։ Thank you.
Վեմ ռադիոկայանի եթերում հայ կոմպոզիտորներ եւ կատարողներ հաղորդաշարներ։ Հաղորդման հեղինակ Օլյա Նուրիջանյան։ Հնչյունային ռեժիսոր եւ երաժշտական ձևավորող Մհեր Պետրոսյան։